Մեքսիկայում տեղի ունեցած ուղղաթիռի վթարի հետևանքով մահացել է երկրի ներքին գործերի նախարար Ֆրանսիսկո Բլեյք Մորան։ Դեպքը տեղի ունեցել Մեխիկոյի հարևանությամբ։ Նախարարն ուղևորվելիս է եղել հարևան Մորելոս նահանգ պաշտոնական հանդիպման։ Նրան ուղեկցող բոլոր 8 անձինք նույնպես մահացել են։ Նախագահ Ֆելիպե Կալդերոնի խոսքով նախնական վարկածով պատճառը եղանակային անբարենպաստ պայմաններն են եղել։ 45-ամյա Բլեյք Մորան ներքին գործերի նախարարի պաշտոնում ուշանակվել էր մեկ տարի առաջ և աչքի էր ընկնում թմրադեղերի վաճառքի դեմ պայքարի իր ակտիվ գործունեությամբ։